Սերուցքային կարիքը օրգանիզմին օգտակար է թե վնասակար։ Վերջին շրջանում գերակշռում է այն կարծիքը, թե կարիքն ավելի շատ վնասակար է, քան օգտակար։ Նշվում է, որ այս մթերքի չափազանց շատ օգտագործումը կարող է աթերոսկլերոզի զարգացման պատճառ դառնալ։ Ըստ կայքի, կարիքը հարկավոր է չափավոր քանակով ներառել ամենօրյա սննդակարգ, քանի որ այն բազմաթիվ օգտակար հատկություններ ունի։ Կարիքը Ե, Դ, Ց, Ա վիտամինների աղբյուր է։ Վերջինիս յուրացման համար հարկավոր են ճարպաթթուներ, որոնք պարունակում է կարիքը։ Սա նշանակում է, որ օրինակ գազարից առավելագույն օգուտ ստանալու համար հարկավոր է այն օգտագործել կարիքի հետ։ Կարիքը ճարպաթթուներ է պարունակում, որոնք հայտնվելով օրգանիզմում չեն վերածվում ճարպային կուտակումների, այլ օրգանիզմին ապահովում են էներգիայով։ Սա նշանակում է, որ չափավոր քանակով կարիք օգտագործելու դեպքում ավելորդ կիլոգրամներ չեք հավաքի, բայց երկար ժամանակով կհագեցնեք սովի զգացումը։ Կարիքը մեծ քանակով հակաօքսիդանտներ է պարունակում, որոնք կանխարգելում են աթերոսկլերոզի զարգացումը։ Կարիքը յոդի աղբյուր է, որը լավ յուրացվում է օրգանիզմում։ Բժիշկները խորհուրդ են տալիս կարիք օգտագործել երեխաների շրջանում, դիարեայի և մեծահասակների շրջանում փորկապության դեպքում։ Կարիքը մեծ քանակով վիտամին K2 է պարունակում, որը կանխարգելում է կարիեսի և օսեոպորոզի առաջացումը։ Կարիքը պարունակում է և նպաստում է արյան մեջ վատ խոլեստերինի մակարդակի նվազմանը և մեծացնում է զգայունությունն ինսուլինի նկատմամբ։ Սերուցքային կարիքը պատրաստվում է կովի անարատ կաթից, ընդվորում միայն 82.5% յուղայնությամբ սերուցքից։ Ավելի ցածր տոկոսանյութի դեպքում այն սերուցքային չի համարվում։ Կաթնայուղն օժտված է կենսաբանական և համային արժեքավոր որակներով, այն պարունակում է ճարպաթթուներ, մեծ քանակությամբ ֆոսֆատիտներ և ճարպալույս վիտամիններ։ Ունի հալման ցածր ջերմաստիճան՝ 32-35 աստիճան։ Հեշտությամբ է յուրացվում օրգանիզմում։ Պարունակում է նաև սպիտակուցներ, ճարպեր, ջրում լուծվող մի քանի վիտամիններ, վիտամին Ա և Դ, կարոտին, հանքանյութեր և ջուր։ Ունի բարձր կալորիականություն 730 կկալ 100 գրամում։ Օգտակար այն անձանց համար, որոնք մարսողության խնդիրներ ունեն։ Հեշտ է յուրացվում և մեծ էներգիա է տալիս օրգանիզմին, այդ պատճառով էլ հացով կարիքը լավագույն նախաճաշն է համարվում։ Ցուցված է ստամոքսի և 12 մատնյա աղիքի հիվանդությունների դեպքում։ Վիտամինան արագացնում է փոքր խոցերի ապաքինումը։ Ճարպերը կարևոր դեր ունեն օրգանիզմում և կարևոր դեր են խաղում բջիջների թարմացման հարցում։ Պարունակում է օլեինաթթու, որը ճնշում է քաղցկեղի առաջացումը։ Լավացնում է արյան լիպիդների ընդհանուր հավասարակշռությունը, կարիքի չափավոր օգտագործումը օգտակար է օրգանիզմի համար։ Բնական յուղերի, ճարպերի և խոլեստերինի մասին խոսակցությունները բավականին երկար ժամանակ է, ինչ մեծ տարածում են գտել մեր հասարակությունում։ Կան մարդիկ, ովքեր այն կարծիքին են, թե դրանք պետք է ամբողջապես բացառել սննդակարգից, պայմանավորված այն մթերքների բացասական կողմերով։ Միևնույն ժամանակ կան այնպիսիները, որոնք համարվում են առանց բնական յուղերի օգտագործման ճաշատեսակներ պատրաստել հնարավոր չէ։ Հարց է առաջանում, արդյոք ճիշտ է այս մթերքի բացառումը սննդակարգ քից ի վերջո արդյոք կենդանական ճարպերի օգտագործումը դրական ազդեցություն ունի մեր օրգանիզմի համար եւ որոնք են այս սննդամթերքի դրական եւ բացասական կողմերը։ Հենց այս հարցերի ճիշտ պատասխանը տալու համար էլ ձեզ օգնության ենք հասնում մենք։ Սերուցքային կարիք ինչ է այն։ Եթե խոսենք գիտության տեսանկյունից, ապա կարիքը կաթ պարունակող մթերք է, որը ստացվում է այս հեղուկի սերուցքից։ Կարիքը հալվում է 35 աստիճան ցելյուսի ջերմաստիճանում և կարծրանում է 20 աստիճանում։ Այն ունի մի շարք բուժիչ հատկություններ, մասնավորապես լավ ազդեցություն ունի ստամոքսի և աղիների համար։ Բացի դրանից այն ընդգրկված է մի շարք մաշկի խնամքի համար նախատեսված քսուկների հիմնական բաղադրության մեջ, շնորհիվ իր ախտահանող և փափկեցնող հատկությունների։ Կարիք խոլեստերինի թե էներգիայի աղբյուր։ Երբ խոսում ենք կենդանական ճարպերից, առաջին հերթին շատերի մոտ այն ընկալվում է որպես խոլեստերինի աղբյուր և ավելորդ քաշի հիմնական պատճառ։ Իրականում այս պնդումներն ամբողջությամբ չէ, որ իրականություն են։
Այսպես շատ մեծ քանակությամբ կարաքի անդրաժեշտ ուտել, որպեսզի մարդու օրգանիզմում խոլեստերինի հետ կապված խնդիրներ առաջանան։ Եթե այս առնչությամբ դուք որևէ խնդիր չունեք, ապա խրախուսելի է օրեկան քիչ քանակությամբ կարաքի օգտագործումը, քանի որ առողջ մարմնի համար այն որևէ վտանգ չի ներկայացնում։ Բայց եթե խոլեստերինի մակարդակն օրգանիզմում արդեն իսկ հասել է կրիտիկական մակարդակի, ապա ավելի լավ է սննդակարգից ընդհանրապես բացառել ճարպային սնունդը։ Իսկ որքան կալորիա է պարունակում կարաքը։ Հիմնական միֆերից մեկը, որը բավականին ակտիվորեն շրջանառվում է կարաքի կալորիականության մասին է։ Սա ապացուցելու համար պարզապես բավական է այն համեմատել բուսական սննդի հետ։ Կոկոսի, ձիթապտղի, արևածաղկի և այլ յուղերի 100 գրամում միջինում պարունակվում է 850-ից 900 կկալ, իսկ նույնչափ կարաքում 610-ից 750 կկալ։ Արդյոք վնասակար է կարաքի օգտագործումը սրտանոթային համակարգի խնդիրներ ունեցող մարդկանց։ Որոշ մարդկանց խոսքով կարաքը և առասարակ կենդանական ծագման ճարպերը վնասակար են մարդու սրտանոթային համակարգի համար։ Սա պարզելու համար առաջին հերթին պետք է հաշվի առնել, թե աշխարի որ երկրներում են ապրում այն մարդիկ, որոնք ամենաքիչն են տառապում այս առողջական խնդիրներից։ Առաջին տեղում այս առումով Ֆրանսիան է, որտեղ միջին վիճակագրական մարդը մեկ տարվա ընթացքում մոտ 8 կիլոգրամ կարաք է օգտագործում, բայց բնակչության մոտ 4%-ի մոտ է ախտորոշվել այս հիվանդությունը։ Որպես համեմատություն բերենք նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակը, որտեղ մեկ տարվա ընթացքում շարքային քաղաքացին օգտագործում է 2.6 կիլոգրամ կարաք, սակայն երկիրը սրտանոթային հիվանդության տարածվածության վարկանիշային աղյուսակի առաջին տասնյակում է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա ռուսները մեկ տարվա ընթացքում օգտագործում են 2.5 կիլոգրամ կարաք։ Այս երկրում բնակչության 29.4%-ը ունի սիրտանոթային համակարգի հետ կապված խնդիրներ։ Ի վերջո, որոնք են կարաքի օգտակար հատկությունները։ Ճարպաթթուներ։ Կարաքում պարունակվող այս թթուները հատկապես կարևոր են երեխաների ուղեղի բջիջների բնականոն զարգացման համար։ Ճարպաթթուները բաժանվում են երկու տեսակի՝ հագեցած և չհագեցած։ Հագեցածները առողջարար ճարպեր են, որոնք օրգանիզմում կարող են բարձրացնել խոլեստերինի մակարդակը, բայց օրգանիզմին դրանք շատ անդրաժեշտ են։ Բերգենի համալսարանի գիտնականները պարզել են, որ կարաքը բարձրացնում է վլավ խոլեստերինի մակարդակը, ինչը նշանակում է, որ այն օգտվում է ամրապնդել սրտանոթային համակարգի առողջությունը։ Կարևոր է ուղղակի չմոռանալ օրեկան թույլատրելի չափաբաժնի մասին։ Հարկ է նշել նաև չհագեցած ճարպերի մասին, որոնք ևս առողջարար հատկություններով են օժտված։ Տարբերությունը միայն այն է, որ վերջիններս չեն բարձրացնում խոլեստերինի մակարդակը, նույնիսկ մի փոքր իջեցնում են այն։ Այս նյութը մարդու օրգանիզմ է փոխանցվում միայն սննդի և հատկապես կարաքի միջոցով։ Հանքանյութեր։ Կարաքում պարունակվող հանքանյութերը մասնակցում են օրգանիզմում տեղի ունեցող գրեթե բոլոր կենսաքիմիական գործընթացներին։ Օրինակ, առանց այդ հանքանյութերում պարունակվող երկաթի արյունն գազեր այդ թվում թթվածնին տեղափոխել չի կարողանա։ Նատրիումի պակասն օրգանիզմում հագեցնում է նյարդային հիվանդությունների, իսկ յոդի պակասի հետևանքով խնդիրներ են առաջանում վահանաձև գեղձում։ Օգտակար վիտամիններ։ Կարաքը պարունակում է մի շարք օգտակար վիտամիններ, այդ թվում Է, C, A, D, B, ωμեգա 6 և ωμեգա 3։ Օրինակ, կարաքում առկա վիտամին Ե-ն համարվում է բնակչության ամենահզոր հակաօքսիդանտներից մեկը, որը պայքարում է օրգանիզմի ծերացման դեմ։ Վիտամին C-ն խթանում է իմունային համակարգը և մաշկը դարձնում է առանցքական։ Վիտամին D-ն, որը ևս առանց այս վիտամինի առկայության կալցիումը և ֆոսֆորը, որոնց մեր ոսկորների հիմնական բաղադրիչներն են, ուղղակի չեն կարող կլանվել։ Շատ ֆոսֆորի և քիչ քանակությամբ կալցիումի դեպքում մարդու ոսկորները նման կլինեին կոշտ կաուչուկի, իսկ եթե ընդհակառակն է, ապա դրանք կլինեն այնքան փխրուն, որքան ապակին։ Միևնույն ժամանակ սա վերաբերվում է նաև եղունգներին և մազերին, քանի որ կարաքի շարունակական օգտագործման դեպքում դրանք կարող են դառնալ ամուր և փայլուն։ Ինչ վերաբերում է վիտամին B-ին, ապա վերջինիս մասնակցում է երջանկության հորմոնի սերոտոնինի սինթեզին։ Եթե մեր օրգանիզմում սերոտոնինի պակաս նկատվի, ապա կարող է առաջանալ դեպրեսիա, որն իրականում բավականին լուրջ հոգեկան խնդիր է։ Օմեգա վիտամինի դեպքում պատկերը քիչ այլ է։
Այն խթանում է ուղեղի աշխատանքին, որի արդյունքում մենք դառնում ենք ավելի ուշադիր և վերականգնվում է հիշողությունը։ Հենց այդ պատճառը, որ շատ մասնագետներ խորհուրդ են տալիս դպրոցականների կամ մտավոր աշխատանքով զբաղվող մարդկանց սննդակարգի մեջ կարակ ներառել։ Բացի այդ, կարակը մեծացնում է լեղու արտազատումը և մեղմացնում է ստամոքսահյութի թթվայնությունը, որը շատ դրական ազդեցություն ունի գաստրիտով հիվանդ մարդկանց համար։ Կարակը նվազեցնում է սնկային ինֆեկցիաների հավանականությունը։ Կարակը պարունակում է լաուրաթթու, որը հայտնի է իր հակասնկային և հակամանրային հատկություններով։ Եթե պարբերաբար կարակ օգտագործեք, ապա կնվազեցնեք նման հիվանդություններով վարակվելու հավանականությունը։ Իսկ որոնք են կարակի վնասակար հատկությունները։ Յուրաքանչյուր սննդի դեպքում կարևոր է չափաբաժինը։ Ինչպես արդեն նշել են, կարակը հարուստ է շատ օգտակար նյութերով և վիտամիններով, բայց եթե օրեր շարունակ գերազանց թույլատրելի չափաբաժինը, ապա այն կարող է վատ հետևանքներ ունենալ սովորական սրտխառնոցից մինչև սրտանոթային համակարգի հետ կապված խնդիրներ առաջացնելով։ Ալերգիաներ և ալերգիկ ռեակցիաներ, պզուկներ և ակնե կարող եք նաև գիրանալ։ Օրեկան որքան կարակ կարելի է ուտել։ Առողջ մարդու համար մասնագետները խորհուրդ են տալիս օրեկան ուտել 30 գրամ կամ 2 ճաշի գթալի չափով կարակ, բայց ձմռանը պայմանավորված ցուրտ եղանակով և կլիմայական գործոններով կարելի է կրկնապատկել այդ չափաբաժինը, այն հասցնելով օրեկան մինչև 60 գրամի կամ 4 ճաշի գթալի։ Ճիշտ է կարակ ուտել առավոտյան թե երեկոյան։ Սննդաբանները խորհուրդ են տալիս կարակ ուտել նախաճաշին, քանի որ նման ձևով այն ողջ օրվա ընթացքում ձեզ կապահովի էներգիայով, իսկ օրգանիզմի համար մարսել նան համեմատաբար ավելի քիչ կլինի։ Դե ինչ, եղեք առողջ։